Եթերում ինգյորդանի վաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում հաղորդաշարի հեղինակ Արավանյանն է։ Հոկտեմբերի վերջին տասնօրյակը հարուստ էր ուշագրավ իրադարձություններով, որոնք ինչպես քաղաքագիտական շրջանակներում, այնպես էլ լրագրողական հանրության համար հետաքրքրություն էին ներկայացնում և թեմատիկ առումով քննարկումների զգալինույթ էին պարունակում։ Սիրիայում տեղի ունեցող իրադարձությունները, ամերիկա-թուրքական հարաբերություններում առկա խնդիրները հարմար առիթ էին Միացյալ Նահանգներում հայոց ցեղասպանության ճանաչման թեմայի վերստին հրապարակ գալուն հոկտեմբերի 29-ից ԱՄՆ կոնգրեսի ստոլին ներկայացուցիչների պալատի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևի ընդունումն այլևս կատարված փաստ է։ Վերջին օրերին առավել քննարկվող թեմաներից մեկը BBC-ի Hard Talk հաղորդմանը Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի հարցազրույցն էր։ Մեր հանրապետությունում շարունակվում է նոր կուսակցությունների ծննդյան բումը։ Զուգահեռաբար հատկապես սոցցանցերում քննարկվում է այն հարցը, թե Արցախում նախագահի հնարավոր թեկնածուներից ում է նախապատվություն տրվելու Հայաստանի իշխանության կողմից։ Վերոհիշյալ հարցերը կշոշափվեն 5-րդ հանիվ ծրագրի այս թողարկմանը, որին մասնակցում է Հանրապետության քաղցարայության խորհրդի նախագահ Բորիս Արուշանյանը։ Պարոն Արուշանյան, ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատը երեկ կայացած քվեարկության արդյունքում ձայների մեծամասնությամբ ընդունեց հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևը։ Կխնդրեին ներկայացնել ձեր տեսակետը այդ որոշման առնչությամբ, որն արդեն շատերը պատմական են որակել, որքանով է այն նպաստելու հայոց ցեղասպանության հետագա ճանաչման գործընթացին։ Իհարկե, կարելի է պահապատմական համարել, բայց իմ կարծիքով դա դեռ հարցի մի մասն է, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատը ևս պետք է հարցը քննարկի, և եթե Սենատը դրական որոշում ընդունի, ապա նախագահը պետք է հաստատի։ Այսինքն այս առաջին փուլը կարելի համարել պատմական պահ, դրական մեզ համար շատ պահ, սպասենք տեսնենք երկրորդ փուլը ինչպես կասնի։ Ճիշտ ասած, իմ կարծիքով Թուրքիան ունի հնարավորություն անգամ այս փուլում մանևրելու, նա կարող է հետ նահանջի իր դիրքերից, եկավարտանությունից, Ամերիկայի Միացյալ Նահանգների և Արևմուտքի զիջումների գնալու հարցում, սիրիական քաղաքականության, ռուս-թուրքական հարաբերության հարցում և այլն։ Գաղտնիք չի, որ այն, ինչ ընդունել է Ամերիկայի, այսինքն հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևը, որ դա Թուրքիայի վրա ճնշում գործադրելու, անգամ ես կասեի պատժելու միջոց է, որը կապված է Թուրքիայի քաղաքականության հետ Սիրիայի հյուսիսում և ռուս-թուրքական հարաբերությունների սերտացման, մերձեցման հարցում։ Իհարկե, Թուրքիայի վարած քաղաքականությունը Արևմուտքի ձեռնտու չի, նրան շայրից չբխում այսօրվա քաղաքականությունը, բացի այդ, իմ կարծիքով ձեռնտու չի նաև Ռուսաստանին, Չինաստանին, Իրանին, ու Հայաստանի մասին չեմ խոսում։ Հետևաբար Թուրքիայի վարած քաղաքականությունը պարզ է, որ դիմադրության պիտի հանդիպի դրանց կողմից։ Ուղղակի խնդիրը նրա մեջ է, որ Ռուսաստանը և Ամերիկայի Միացյալ Նահանգները պաստորեն այս հարցում չեն կարողանում կարծիքով իրար հետ համաձայնվող քաղաքականություն տանել, որից օգտվում է Թուրքիան այս պահին։ Բայց դրան հարցում Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ ճիշտ լրծակ են գտել Թուրքիայի վրա ազդելու։ Դա նաև դրական է մեզ համար այն առումով, որ Հայաստանի համար նաև ավտանգության համակարգի մի էլեմենտն է, մի տարրն է։ Ճիշտ ասած, չի կարելի ասել ցեղասպանության ճանաչման ապահովում է Հայաստանի և Արցախի անվտանգությունը, բայց անվտանգության համակարգի մեկ տարրը, մեկ էլեմենտ է, որը ևս դրական է մեզ համար։ Տեսնենք հետո ինչ կլինի։ Ես իմ հարցազրույցներից մեկում ասել էի, որ լավ կյանքից չէ, որ Թուրքիան այսօր Ռուսաստանի մերձեցման քաղաքականություն է տանում, որտեղ ժողովրդավարական ուղին զարգացման վաղ է ուժ բերել է Թուրքիայի տրոհմանը եվրոպական ուղին։ Հետևաբար Թուրքիան մանևր ունի Արևմուտքի և Ռուսաստանի միջև, փորձելով օգտվել այն մեկից և մյուսից, խուսափել Արևմուտքի կողմից պատժամիջոցներից և օգտվել Ռուսաստանի հետ այդ հարաբերություններում տնտեսական օգտներ կրել։ Այսպեսի խորամանկ և հեռատես քաղաքականություն է վարում Թուրքիան, բայց ժամանակները մի քիչ ուրիշ են հիմա,
Վերջին օրերին առավել քննարկող թեմաներից մեկը BBC-ի Hard Talk հաղորդմանը Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի հարցազրույցն է։ Հարցազրույցն արժանացել է ոչ միայն Հայաստանի գործող իշխանության ընդդիմախոսների քննադատությանը, այսպես արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանը, որին այդ իշխանությունների քննադատների թվին չկարելի դասել, անդրադառնալով հարցազրույցին նշել է, որ Մնացականյանը ավելի շուտ պաշտպանում էր, քան հարձակում։ Պետք է լիներ հակառակը, նախ պետք է հասկանար, որ BBC-ն դա այն կառույցն է, որը պետք է քննադատական դիրքերից հանդես գար։ Ինչպիսին է հարցազրույցի ձեր գնահատականը, ձեր ընկալումը։ Ճիշտ ասած, հարցազրույցը դրա տհաճ տպավորություն է թողել։ Կարծում եմ այս Արցեմ Նավասարդյանը ինչ որտեղ ճիշտ է, քանի որ հիմնականում Հայաստանի գործնախարարը պաշտպանում էր, դա ասում է նրա մասին, որ նախ նա պատրաստ չէր այդ հարցազրույցին, իսկ եթե անգամ պատրաստվել էր, եթե նախօրոք, ապա հարցերին խորհրդամ չէր տիրապետում, իմ կարծիքով դրա համար նրա պատասխանները շատ թույլ էին և ոչ հայանպաստ, այսպես մեղմ ասած։ Առանձնապես ցանկանալի շեշտադրում անել Արցախյան հարցի վերաբերյալ այդ հատվածին, հարցի պատմությունը կարող էր նա շատ կարճ հակիր մի քանի նախադասությամբ շարադրելով ցույց տալ, որ գոնե կոնֆլիկտի սկզբից մինչև այսօր ուժային մեթոդների նախաձեռնողը և կիրառողը միշտ եղել է Ադրբեջանը, սկսած Սումգայիթից և Ապրելյան պատերազմում։ Երկար չեմ ուզում թվարկել մեկ-մեկ, թե ինչ օրինակներով, բայց դա այնքան շատ օրինակներ կան, այնքան հարցը պարզ է, որ կարող է նա մի քանի նախադասության հարցին այնպես մատուցել, որ արս տողի մոտ կասկած չարացում, որ նախաձեռնողը միշտ եղել է Ադրբեջանը ուժային քաղաքացիություն։ Դա մեկ։ Երկրորդը պրոբլեմը ունի պատմական, իրավական և ռազմաքաղաքական ասպեկտներ կողմեր, չէ՞։ Եվ եթե ուշադիր ուսումնասիրենք ամբողջ խնդիրը, բոլոր կողմերն են հայկական դիրքորոշումը ավելի նպաստավոր է, քան ադրբեջանական։ Այստեղ ևս նա կարող է գոնե հարցի իրավական կողմը, որին շեշտադրում էր այդ հարց տվողը, չէ՞, գոնե այստեղ ցույց տա, որ իրավական տեսակետից մեր դիրքորոշումը շատ հայանպաստ է, յոքոտ Հայաստանի, ես չեմ խոսում դեռ ռազմաքաղաքական ասպեկտը, չեմ ասում պատմական ասպեկտը, այստեղ ևս նա փաստորեն ոչ մի փաստարկ չբերեց, այն տպավորություն էր, որ նա համաձայն է հարցադրումներին, էլի, որով ուղղված են մեր դեմ։ Եվ չափես ես վերջի 20 ավել տարիներին բոլորս էլ գիտենք, տեղյակենք, համաշխարհային հանրություն ևս գիտի, որ խախտումները սահմանին վարվածությունը միշտ նախաձեռնողը եղել է ադրբեջանական կողմը, հայկական կողմը հանդես է եկել կամ պատասխան գործողություններով կամ պաշտպանողի դեմ, անգամ ապրելյան պատերազմը գոնե բավական է, որ պարզ երևա, որ ադրբեջանն է ագրեսիվ քաղաքացիական վարողը։ Բացի այդ, այնտեղ նա խոսեց նաև դաժանությունների հետ կապված խնդիրների մասին, հայերավոր և հազարավոր օրինակներով կարելի է ցույց տալ, որ միշտ տրանախաձեռնող երկրակնացող եղել է Ադրբեջանը, սկսած Սումգայիթից, եկած ապրելյան պատերազմի ժամանակ, Թալիշի դեպքեր և այլ, ասենք ադրբեջանական բանակն է միշտ խաղաբնակության հանդեպ և գերիների հանդեպ և զինվորների հանդեպ կիրառել դաժան մեթոդները։ Հայկական կողմը միակ դեպքը, որ միշտ նրանք փորձում են մեր վզին պատատել, Խոջանի դեպքերին, այն էլ ոչ մի ապացույց չկա, որ դա կատարել է հայկական կողմը, այսինքն բոլոր փաստերը խոսում են ի վնաս Ադրբեջանի, այստեղ ևս նա գոնե 1-2 նախադասությամբ կարող է հակադարձել, բայց չարեց։ Չեմ խոսում շրջափակման մասին, բոլոր միջազգային նորմերով դա պատերազմի տարրա էլեմենտ է, Թուրքիայի և Ադրբեջանի կողմից իրականացվող այս ամբողջ տասնամյակի ընթացքում շրջափակումը, ստեղասպանության ժխտումը երկուսի կողմից, թուրք-ադրբեջանական անդեմ ռազմական համագործակցությունը, որը դաշինքը որ ուղղված է Հայաստանի և Արցախի դեմ, և այլ բոլոր այս հարցերը, չեմ ասում թե լրիվությամբ, որտեղ դա շատ ժամանակը պահանջել է, մանրակրկիտ մատուցելը, գոնե կարելի էր մակերեսորեն մի քանի նախադասությամբ այնպես տեղին մատուցել, որ նրանք հարցերին տրվեր պատասխան, բայց սրանցից ոչ մեկը չշրջապատվեց Հնացականյանի կողմից։ Եվ պետք է նաև ասեմ, որ ինձ շատ զարմացնում է, ընդհանրապես հայ դիվանագիտության դիրքորոշում այս տասնամյակների ընթացքում Ադրբեջանը հենց սկզբից, սկսած 90-ական թվականներից, շատ կոշտ դիրքորոշում է գրավել Արցախի հարցում, միշտ հանդես է գալիս մաքսիմալիստական անհանարին պահանջներով, ինչպես Նապոլեոնն էր ասում, պահանջիր անհանարինը, որ ստանաս մաքսիմալը։ Հայկական կողմը
բացառություն չի նաև մեր արտգործնախարարը, փաստորեն, միշտ ձգտում են դուր գալ միջազգային համայնությանը, աշխարհի հզորներին, ցույց տալ, որ հայերը շատ խաղաղասեր են, որ ռիջողական են, պատրաստ են ռիջումների, երի կարծելով, թե դրանով սիրաշահում են միջազգային համայնությանը և իոքոտ հայկական կողմ ինչ-ինչ խնդիր կարող են լուծել, բացի կարծեքով դա շատ կոպիտ սխալներ են, և հարցի պատմությունը ցույց է տալիս, որ այնպես չէ։ Ադրբեջանը ինչքան իրան լկտի է պահում, ինչքան շանտաժի մեթոդներ օգտագործում, ինչքան լարում է իրավիճակը եւ այլը, նրան ավելի շատ են ջիջում ընդհանուր գնում, քան հայկական կողմին։ Հետեւաբար այդ քաղաքականությունը ընդհանրապես ես սխալ եմ համարում։ Մեղ ջիջողական վախկոտ քաղաքականությունը, որը վարում է հայկական դիվանագիտությունը եւ փաստորեն մնացականյանն է, բացառություն չէ, նա նույնն է շարունակում է մինչեւ այսօր։ Վերջապես մենք հարց տանք այսպիսին. Ինչ է նշանակում խնդրի լուծում պետք է այնպեսին լինի, որ երեք կողմերին բավարարի։ Մենակ ես լավ չեմ պատկերացնում, ինչ է դա նշանակում, որ ադրբեջանական ժողովրդի, Արցախի և Հայաստանի բնակչությանը պետք է բավարարի։ Չկա նման որոշում, որ երեք կողմերին բավարարի։ Եթե խոսքը վերաբերում է փողջիջումային տարբերակին, միևնույն է, կողմերին չի բավարարելու այդ որոշում, չի կարող բավարարել բոլոր երեք կողմերին։ Իսկ եթե դա ասվում է նրա համար, որպեսզի ոչ պատերազմ, ոչ խաղաղության այդ վիճակը պահպանվի, ժամանակ շահելու համար և այլը, ապա դրա կարիքը չկա։ Ադրբեջան այն գլխից սկսած 90-ականների սկզբից հենց այդ քաղաքականությունն է որդեգրել՝ ժամանակ շահել, զինվել, զորանալ, ես սպասել հարմար պահի, երբ կստեղծվի իր համար տարածաշրջանում ռազմաքաղաքական ուժերի միջի հարաբերակցություն, որպեսզի իրենք կարողանան խնդիրը լուծել իրենց ոգի։ Դա հենց ադրբեջանի քաղաքականությունից է բխում, նրանք այդ քաղաքականությունը որդեգրել են և շարունակում են 19-րդ շարունը։ Ինչ իմաստ կա մենք նույնը անենք այս ժամանակ շահելու առումով։ Հետևաբար այս հայտարարության իմաստը ևս ես չեմ հասկանում, որը սխալ է։ Եթե մեղմ արտահայտվենք, ես համարում եմ այդ հարցազրույցը շատ թույլ, ոչ կարոցողական, ոչ արհեստավար, մեր դիրքերը թուլացնող միջազգային համայնության աշխում թուլացնող հարցազրույց։ Տեղափոխվենք Արցախի քաղաքական դաշտ, մեր զրույցը շարունակենք այդ թեմայով։ Հայաստանում 2018 թվականի իշխանապողությունից հետո Արցախում սկսվել էր նոր կուսակցությունների ստեղծման, կարելի ասել, բուրմ գործընթաց, որը նույն թափով շարունակվում է նաև հիմա։ Գրանցված կուսակցությունների թիվը շուտով երևի թե կգերազանցի 2.5 տասնյակը։ Վերջին ամիսներին մեր ծրագրի մասնակիցներին պարբերաբար հարց է ուղղվել այն մասին, թե ինչպես են նրանք պատկերացնում քաղաքական դաշտի հստակեցումը այն շարքային քաղաքացու համար առավել ընկալելի դարձնելը։ Այս հարցում որն է ցանկալի և որն է իրատեսականը։ Ձեր կանխատեսման նախընտրական շրջանում Արցախի քաղաքական դաշտում ինչ զարգացումներ են հնարավոր։ Այդ հարցը ճիշտ ասած ինձ շատ է մտահոգում, և ես այս մեկ տարվա ընթացքում մի քանի անգամ այդ հարցը շոշափել եմ տարբեր մակարդակներում և կուսակցությունների հանդիպումների ժամանակ և հերոստատեսության և թերթում։ Ես կասեի այսպես, ժողովրդավարությունը լավ բան է, բայց ոչ այն տեսքով, ինչ տեսքով հիմա մեզ մոտ է կատարվում։ Ես կողմնակից եմ ժողովրդավարական մոդելի, դասական մոդելին, արևմտյան մոդելին, երբ կա մի քանի քաղաքական ուժեր, մի քանի հզոր կուսակցություններ, որոնք պարբերաբար գալով իշխանության, ձախ կամ աջ թեքումով կուսակցություններ, որոնք մերթ ապահովում են կապիտալի շուկայի զարգացումը, մերթ աշխատանքի շուկայի զարգացումը և այսպես ապահովում պետության դինամիկ զարգացումը։ Սա է կլասիկ, այսպես ասած, դասական մոդելը։ Մենք ճիշտ ասած, ճիշտ հակառակ ուղղությամբ ենք շարժվում։ Այսինքն 150 հազարանոց բնակչությունը ծող այս փոքր երկրամասը, արդեն 20-ից ավելի մի քանի տասնյակ կուսակցություններ է ստեղծել այս վերջին մեկ տարում, և շարունակ օրեցով նորերն են ստեղծում։ Սա ինչ է, սա անոմալ երևույթ է, սա կոչվում է քաղաքական դաշտի փոշիացում, մեր ուժերի և հնարավորությունների փոշիացում, որով պատկերացրեք, որ դուք ձեր հարցում ասացիք, ժողովուրդ ինչպես պետք է կողմնորոշի։ Ընդհանրապես մի քանի գաղափարախոսություն գոյություն ունի աջև ձախ թեքումով։ Հետևաբար այս 20 կուսակցությունների գաղափարախոսությունները իրար շատ մոտ են լինելու, մի քանիսն ընդհանրապես տարբերություն ունենալ մի քանիսի։ Ծրագրերն էլ այնքան փոքր երկրամաս են, խնդիրները այնքան ակնառու են, և արտաքին հարաբերության և ներքին
որ այստեղ ևս շատ նմանություններ են լինելու։ Հետևաբար հարց է ցակում, ինչպես պիտի ժողովուրդը կողմնորոշի այդ 20-ից ավելի քաղաքական ուժերի մեջ, թե ում ծրագիրն է կամ ում գաղափարախոսություններն ավելի օգտակար կամ մեզ համար գերարելի։ Շփոթության մեջ է, խառնաշփոթ վիճակ է ստեղծելու։ Եթե բոլորը գնան ընտրությունների առանձին, ասենք մի քանի տասնյակ կուսակցություն, եւ պարզ է, որ ժողովուրդը մի քանիսին է կարողանալու ընտրել, չէ՞, 3 կամ 4-ի ոչ ավել կուսակցություն մտնելու գնիժը։ Հետեւաբար մյուս կուսակցությունները եւ անձերը, որոնք ղեկավարում են այդ կուսակցությունը, մնալով են խաղի դուրս վիճակում։ Խոսքը ունենալով ենք ոչ որակյալ, ոչ ավելի լավ ազգային ժողով, քան եթե բոլոկներ ստեղծվեն, դաշինքներ եւ մի քանի քաղաքական այսպիսի դաշինքներով, բլոկներով կնան կոնտրոլը։ Այդ դեպքում հնարավորություն կստեղծվի, որպեսզի ժողովուրդը կարողանա կողմնորոշվել այդ քաղաքական ուժերի միջև եւ իր ձայնը տալ նրան, ում ավելի նպատակահարմար է գտնում։ Հետեւաբար զարգացման հետագա քայլերը ես այսպեսին եմ տեսնում, եթե մենք ուզում ենք, ցանկանում ենք, որպեսզի ունենանք արդյունավետ գործող լավ կադրերով համալրված ազգային ժողով, այս ուղիով պետք է շարժվենք։ Եթե չգնացինք այս ուղիով եւ այս բազմաթիվ կուսակցություններ եմ մտան խաղի մեջ, մասնակցել ընտրություններ, մենք ունենալու ենք անվորակ ազգային ժողով, դա իմ տեսակետը։ Գաղտնիք չէ, որ Արցախում անցկացվող ընտրություններում, հատկապես հանրապետության նախագահի, միշտ էլ գլխավոր հարցերի թվում եղել է այն, թե տեխնատուներից ո՞րն է վայելում Հայաստանի գործող իշխանության աջակցությունը, կամ եթե մի քիչ ավելի մեղմ արտահայտենք, համակրանքը։ Ձեր տեսանկյունից գալիք ընտրություններում կլինի արդյոք տեխնատուներից որևէ մեկին սատարելու կամ նախապատվություն տալու ընդգծված արտահայտություն, եւ որքանով դա կարող է ոչռորոշ հանգամանք լինել արդյունքում։ Ես կարծում եմ, որ բացահայտ արտահայտված համակրանք կամ սատարում որևէ տեխնատուի Հայաստանի իշխանության կողմից բացահայտ չի լինելու, բայց ոչ բացահայտ, պարզ է, որ լինելու է, որտեղ Հայաստանի իշխանությունը եւ ցանկացած իշխանություն, այդով եւ Հայաստանի իշխանությունը ցանկանալով Արցախում ունենալ այնպիսի ղեկավար, որը հետ հեշտ կլինի համագործակցել, համատեղ աշխատել, խնդիրները, այս բարդ խնդիրները, որոնք հիմա ծառացել են Հայաստանի Հանրապետության իշխանության առջև, համատեղ լուծումներ գտնել։ Իդեպ այս լուծումները այնքան բարդ են, որոնք պահանջում են եւ քաղաքական կանք, եւ մեծ ֆինանսներ, եւ լավ կադրեր, և զգուշություն, և հետևողականություն, և այլը։ Այս խնդիրները լուծման համար պարզ է, որ Հայաստանի իշխանությունները ցանկանում են ունենալ այստեղ այսպիսի ղեկավարի հետ հնարավոր լինի համագործակցել, բայց իմ կարծիքով բացահայտ նրանք չեն գնալու։ Իսկ քանի որ բացահայտ չեն գնալու այդ քայլին, հետևաբար նաև մեծ չի լինելու նրանց ազդեցությունը իմ կարծիքով ընտրությունների արդյունքների վրա։ Ավելի շատ պետք է նրանք կարողանան օգնել մեզ ապահովել օպերատիվ ընտրությունների թափանցիկ ազնիվ մաքուր օրինականության շրջանակներում, դա ավելի մեծ օգուտ կբերի, քան ասենք եթե նրանք միջամտեն ընտրությունների ընթացքին։ Կարծում եմ, չեն միջամտել։ Եվ ճիշտ կլինի, ես ինչպես նախորդ հարցերում նշեցի, չէ՞, որպեսզի ունենանք արդյունավետ քաղաքական դաշտ, ոչ փոշիացված քաղաքական դաշտ, որպեսզի քաղաքական ուժերը համախմբվեն մի քանի դաշինքների շուրջ։ Այ իմ կարծիքով այդ դաշինքներն է ճիշտ կլինի, որ առաջադրեն իրենց տեխնատուներին, եւ ժողովուրդ հնարավորություն ունենա ընտրություն կատարելու տեխնատուների միջև, ոչ թե լինի մեկ տեխնատու կամ ասենք ինչ-որ տեխնատու, որ ժողովուրդը ստիպված ադմինիստրատիվ ռեսուրսի ազդեցության տակ եւ այլը գնա ձայն տա։ Գաղտնիք չի, որ միջև հիմա էլ դեր մեզ մոտ ադմինիստրատիվ ռեսուրսի դերը շատ մեծ է, լրատվության դերը, նոր տեխնոլոգիաների ընտրական դերը մեծ է, այսինքն եթե իշխանությունները չցանկանան, որ ընտրությունները լինեն մաքուր արդար ազնի, ապա դրանք այդպեսին չեն լինելու, այսինքն Հայաստանը եւ մեր իշխանությունը պետք է ձգտեն ապահովեն այդ արդարությունը, եւ որպեսզի մի քանի տեխնատուները համապատասխանեն այն պահանջներին, որոնց պետք է համապատասխանի պետության ղեկավարը, իսկ դրանք շատ են այդ պահանջները, մոտավորապես մի 20 պահանջ, գոնե տրագեսի չափ մի 10 պահանջի պիտի համապատասխանի ղեկավար, իր անձնական որակներով, գիտելիքներով, փորձով եւ այլն։ Այդ դեպքում արդեն ցանկացած ընտրություն ժողովրդի կողմից վնաս չի լինի պետությանը, որին էլ ընտրեն, պետությունը շահելու է։ Սա է իմ տեսակետը։ Եթե այդ ուղիով գնացին, նորմալ ընտրություն է լինելու եւ նորմալ ղեկավար ընտրելու, եթե չէ, հետո ես ասեմ, մի բան ճիշտ ասած, կարող շատերին դուր չգա իմ ասածները, բայց պատերազմի տարիներին
շատ դժվարության բենք մարդկանց նշանակամ բարձր պետական պաշտոնների։ Խուսափում էին պատասխանատվությունից, դժվարություններից, մեծ դժվարությամբ հավատացին ուղղակի չեմ ուզում անուններ տալ։ Այսօր ինձ համար զարմանալի է, որ շատ շատերն են ձգտում մտնել կառավարման ոլորտ, այն էլ առաջին դեմքի կարգավիճակով, այ դու քարտիկ կերեք, որ ինձ համար դա շատ զարմանալի է։ Միթե մարդիկ չեն պատկերացնում այդ աշխատանքի ոչ բախտությունն է, դժվարությունն է։ Անգամ ես պատասխանատվությունն, անգամ ես կասեի անշնորհակալ լինելը, կամ չեմ պատկերացնում, կամ այնքան է կներեք ինձ արտահայտությանս համար, այնքան է արժե զրկվել պետական պաշտոնները, որ ամեն մեկին թվում է, թե ինքը կարող է գնա եկեղեցու ղեկավարի, չեմ ասում ավելի հաճախականների։ Այդ դա էլ է շատ տհաճ երևույթ, ես կասեմ, ուղղակի չդիմացա այս միտքը ասեցի, թեկուզ գիտե, որ շատ շատերին դուր չի գալու իմ ասածները։ Այսինքն իրավիճակից դուրս գալու մեկ ճիշտ ելքը համարում եմ այս դաշինքների ստեղծումը և այնպիսի թեկնածուների առաջադրումը, որոնք համապատասխան են այն պահանջներին, որոնց պետք է համապատասխան լինի պետության ղեկավարը այս ծանր և դժվարին պայմաններում, ես կարողանանք պատվով առաջ տանել մեր գործ։ Շնորհակալ եմ մեր ծրագրին մասնակցելու համար։ Ընդունեմ։ Հինգերորդ հանրիվ հաղորդաշարի հերթական թողարկումը մոտեցավ ավարտին, հիշեցնեմ, որ ծրագրին մասնակցում էր Հանրապետության քաղցարայության խորհրդի նախագահ Բորիս Արուշանյանը, հաղորդման հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյան, մոնտաժող օպերատոր Կարինե Հայրապետյան։ Միշտ նոր հանդիպում եթերում։